անշարժ համակարգի նկատմամբ, հավասար է շարժվող համակարգի նկատմամբ մարմնի արագության և անշարժ համակարգի նկատմամբ շարժվող համակարգի արագության վեկտորական գումարին։ Դասերդ սովորիր։ Եթե դադարի վիճակում V մոդուլ շտրիխը հավասար է 0-ի, ապա անշարժ համակարգի նկատմամբ այն հավասար է B0 վեկտորի արագության։ Դավիթ, քեզ հետ եմ, դու դաս չունես, սա որտեղից հայտնվեց։ Լավն է, չէ, այսպիսի մեքենա ունենայի։ Ինչիդ է պետք, միևնույն է քշել չգիտես։ Քշել է ինչ կապ ունի, նստեի ու նայեի։ Է նայիր, բայց դասերից հետո։ Սոնա, Սոնա, Հա, իսկ դու ինչի մասին ես երազում, հմ? ստուգողականը գրե։ Թեչ, ուրիշ ավելի մեծ բան։ Դե, կճամփորդեի, կուզենայի մեկնել հեռու, կարելի է այդ քո մեքենայում։ Էլ ինչ։ Էլ այս գեստը, սա էլ, այս պայուսակը, այս կոսմետիկան և այս բարձրակրում կոշիկները։ Ինչիդ եմ պետք, դու դրանք չես հագնի, չէ։ Հագնելը ինչ կապ ունի, կդնեի ու կնայեի։ Դասերը տարա լավ։ Զանգը, լսիր։ Ինչ-որ բան այն չէ։ Զանգիր, դե։ Ինչ է պատահել։ Տատիկը ուր է։ Տատիկի գլխին ցանցը գցեցին ու սարդը տարա։ Ինչ ցանց, ինչ սարդ։ Ջուր բեր։ Ես նրան խոսք տվեցի, որ չեմ կացես, բայց դուք ինձ կանչեցիք, չէ, զանգով։ Հանգստացիր, դու խոստումը չես խախտել։ Նստիր և պատմիր ինչ է պատահել։ Երեք ժողով էր։ Ծնողական։ Չէ, Ուֆ, սուս։ ժամանակ մենք դերվոքիները հավաքվում ենք, պատմում ով ինչ է տեսել, ինչ է արել, դեռ ոչ բոլոր ոգիներն էին ժամանել, երբ երևաց սարդը, կախարդական զարդատուփը ձեռքին, երկու զանգակներ այնտեղ էին, չկար միայն երրորդ։ Սարդը բղավեց, հրամայեց մեզ իջնել պատվավոր տեղից և հնազանդվել, քանի որ ուժը այլևս մեր ձեռքում չէր։ Տատիկն էլ պատասխանեց, որ առանց երրորդ զանգի նա ոչ մի ուժ չունի։ Տատիկին տարա, իսկ նա դեռ բղավում էր, որ երրորդ զանգակը շատ ապահով տեղ է պահված և սարդը այն երբեք չի ստանա։ Սա է երրորդ զանգակը։ Դու կարող ես մեզ տանել սարդի մոտ։ Ոչ, ինչի համար։ Տատիկին փրկելու։ Ինչպես։ Այ հենց տեղում էլ կորոշենք ինչպես։ Իսկ սարդը կարող է ինչ-որ ձևով, դե ասենք կախարդանքով խլել զանգակը։ Ոչ, այդ դեպքում նա իր ուժը կկորցնի։ Զանգակը կարելի է կամ սրտանցնեվիրել, ինչպես ես քեզ նվիրեցի, կամ փոխանակել որևէ ցանկության հետ։ Ուրեմն կարող եք փոխանակել զանգակը տատիկի հետ։ Ոչ, ես էլ եմ ուզում, բայց տատիկը զգուշացրեց, որ իր ազատությունը ոչինչ է զանգակի դիմաց։ Եթե երեքն էլ սարդի մոտ լինեն, մենք այլևս չենք կարողանա օգնել մարդկանց։ Հասանք։
Ima ստիպված կլինենք զանգակը տալ։ Ոչինչ էլ չենք տա։ Կեցես, թորնիկս։ Ես քեզ արգելեցի չէ այստեղ գալ։ Եվ արգելեցի երեխաների մոտ գնալ։ Իսկ դու բավական չէ գնացիր, նրանց էլ վերցնիր երեքով այստեղ եկաք։ Ների, ախր, տատիկ ջան, ինչպես է։ Ես շատ լավ եմ, ինձ ինչ է եղել որ։ Մենք ուզում էինք քեզ փրկել։ Իմ փոքրիկ, իմ խեն թորնիկներ։ Դե լավ հանգստացեք։ Մենք քիչ ժամանակ ունենք, ուշադիր լսիր։ Զանգակը քոնն է, ցանկությունն էլ քոնը պիտի լինի։ Լավ մտածիր, չխաբվես։ Սարդը շատ խորամանկ է և շողոքորդ։ Նա ամեն ինչ կանի, որ ստանա այդ զանգակը։ Ինչ հջելի հասարակություն է հավաքում։ Ես հենց այնպես, ես չեմ վերցնի, դու ինքդ կտաս։ Դու չես էլ պատկերացնում, թե բախտդ ինչպես է վերել։ Այսօր, ոչ, հենց հիմա, կիրականանա քո ամենամեծ երազանք։ Ես ոչ մի երազանք էլ չունեմ։ Այդպես չի լինում։ Մարդիկ միշտ էլ ինչ-որ բանի մասին երազում են։ Այ օրինակ մեքենա, մեծ, գեղեցիկ, չես ուզում։ Մեքենա, իսկական։ Դե իհարկե իսկական, և ինչու միայն մեքենա, ցանկացիր միանգամից ամեն ինչ, ասա ուզում եմ լինել աշխարհի տիրակալը, և թող կատարվեն իմ բոլոր կամակորությունները, քո ցանկությունները, ես կտամ քեզ ամեն ինչ, ինչ կցանկանաս այդ փոքրիկ զանգակի դիմաց, դե ցանկությունդ։ Գուցե տատիկը չափազանցնում է և ոչ մի վատ բան չի լինի։ Ես ուզում եմ մենք չենք կարողանա օգնել մարդկանց։ Մենք չենք կարողանա օգնել մարդկանց։ Իհարկե, չէ որ երեքն էլ սարդի մոտ կլինեն և չարը կտիրի աշխարհին։ Այո, չարը կտիրի աշխարհին։ Կեցե մեր նոր տիրակալը։ Ուշքի արի տղաս։ Հայնդ կտրին բարավ, տղան արդեն իմն է, հրամային։ Ես ուզում եմ։ Դե, Դու, ոչ, ես ուզում եմ, որ չարը վերանա, ընդմիշտ չքվի երկրի երեսից։
Ukni! David! David! Ai, mergi! Hai cercat-o pa! Cercat-o! Iman! Ghețeți, tăras. Dui harghier pe mechena cu nenas. Băiță-i sol. Tu, perché-ți in vocea șcară? E super lume, chesnov. טוב, նրանք բոլորը լինեն բարի ձեռքերում։ Բարի և շան ապահով։